Και νόν ինքը συνθέτικ արվեստ է, հայտնի Բանեսա, և իր մեջ ներառում է տարբեր արվեստի ճյուղեր, այս շարքին իր առանձնատուկ դերը ունի անշուշտ գրականությունում։ Եթե դու փոքր տարիքից սիրել ես կարդալ, գիրքը եղել է քո ընկերը, դու ինչ-որ չափով արդեն պատրաստ ես մտնելու կինոաշխարհի հնչողական մասը։ Ինձ համար առանձնահատուկ նշանակություն է ունեցել մշտապես և այսօր էլ ունի հայոց լեզուն, հայ բանաստեղծական արվեստը, թե հնագույն շրջանի և թե նոր շրջանի։ Ինձ համար խնդիր է եղել, որ նախ ընտրել ֆիլմը, որ հնարավորություն կտա երաշխիքով ավելի սերտ կապի մեջ լինել կինոդիտողի հետ մեկ կողմից, մյուս կողմից հետևել եմ դրամատուրգիայի ընթացքին այնպես, որ ֆիլմից, դիտումից դուրս եկող հանդիսատեսը իր ականջներին ունենա այդ մեղեդին, ֆիլմի կարևոր, գլխավոր մեղեդին։
ուսանողի 4-րդ կուրսի, երբ առաջարկությունը ստացա գրել ֆիլմի երաժշտություն։ 69-ին մի քանի ֆիլմ եկավ։ Մի ֆիլմ արեցի Թումանյանական Բագրատ Հովհաննիսյանի հետ, հետո մենք ենք մեր սարերը եղավ։ Մենք ենք մեր սարերում երաժշտությունը շատ փոքր միջամտության տեղ ունեցավ։ Դրանք կարևոր կետեր էին, բայց պետք էր շատ զուսպ լինել հնարավորինս, քիչ համերգի վերածել էկրանային կյանքը։ Մի սփյուռքից գրող խոսում է մասին, որ Հայաստանում ոստիկանները բարի են, Մալյանին եմ ասում, սա Մալյան ասում է, չխոսես այս մասին, չբացես, ինքը այդ ժամանակ նկարում էր, մենք ենք մեր սարերը և այնտեղ ոստիկանի և հովիվների հարաբերությունը կա, և պետք է, որ շատ չընդգծվի իր բարիությունը և այս երևույթները մնան քննարկումից դուրս։ Չեմ կարող ասել, որ այդ բոլորը ես հեշտությամբ եմ իրականացրել, ես մեծ պատասխանատվությամբ եմ տրվել այդ աշխատանքին, ամենա մեծ դժվարությունը ինձ համար նախ և առաջ իմ երաժշտությունից դեպի կենա երաժշտություն փոխադրվելն էր, ամբողջ հոգեբանությունը, հնչողական ընկալումները, արժեքները ամբողջությամբ պիտի փոխադրես։ Երբևէ իմ կինո երաժշտությունը ֆիլմերից դուրս, կինոստուդիայից դուրս չեմ հանել, երբեք չեմ տարել ռադիո, չեմ տարել որևէ բազմացման կետ, ինքն է գնացել։ Այն տարիներին շատ պեղմնավոր համագործակցություն եղավ թատրոնի հետ իմ պարագային, Հացավան օրինակ ինչ հետաքրքիր աշխատանք էր այնտեղ Սոս Սարգսյանը ներկայացնում։ Thank you.
գերադասել եմ միշտ ռեժիսորներին, որոնք չեն պարտադրել ինձ ռեժիսորությունը իրենց։ Ստեղծագործության հիմքը հենց հարցականների տարածք մտնելն է, ինչպես որոգությամբ։ Ունեցա նաև համագործակցելու Հրանտ Մաթևոսյանի գրական հիմքի վրա ստացված ֆիլմերին, Աշնան արևը, Մենք ենք մեր սարերը, Տերը։ Աշնան արևը ավելի հուզական աշխարհ է, և պետք է ասեմ, որ Բագրատ Հովհաննիսյանը այս երկու ֆիլմերն էլ, և Տերը, և Աշնան արևը, ցանկացավ և կարծեմ իրագործեց իրապես նախ և առաջ հավատարմությունը Հրանտ Մաթևոսյանի գրականությանը։
սենարի եւ կարդում էի ես ամիջապես պետք է դաշնամուրի մոտ պատասխանեի իմ առաջին տպավորությանը Հիշում եմ, թե ինչպես գիքորը Տիֆլիս պիտի մտնեինք եւ Տիֆլիսի համապատկերը պետք է լիներ մեծ եւ կարեւոր էր որ խաչ չլիե չերևար բայց Տիֆլիսը մեծ թիվով գիրսներ կան եւ չես կարող խուսափել այնպես նկարահանել որ խաչ չլինի էկրանին իսկ Մոսկվան մերժում էր որևէ արտահայտություն այս կարգի
մի հիշողություն է, որ իմ մեջ մնացել է իմ մանկության տարիներից։ Արտիկում այն ճանապարհը, որ անցնում էր թաղման թափորը, նվագում էին մի մեղեդի, որում փորձում էին հանդիսավորության երանգ տալ, կիրթ լինել մեկ կողմից և մյուս կողմից թմբուկը մեծ ընդմիջումներով էր հարվածում, դանդաղ, դա այնքան տպավորիչ էր։ Երբ հիմնական լետմոտիվը Անել Գիգորի երաժշտության, այդ մեղեդին նշեցի, անշուշտ նույնությամբ չէ, բայց նախահիմքը այդտեղից էր։ Սրանք իրենց հնարավորություններով դեպի երաշուն, դեպի բնաշխար, դեպի մարդկային պարս հարաբերությունների իրականություն առանձնատու ուշադրություն էին պահանջում։ Ամենա փոքր շեղումը դեպի պրոֆեսիոնալ հմտություններ կամ ավելորդ ցուցադրություններ անմիջապես իր բացասական նկարագիրը կբերեր էկրանի ներսում ընթացող կյանքին։ Անուն ևս կա, որ շատ եմ ուզում հիշենք, Ստեփան Ալաջաջյանն է։ Ստեփան Ալաջաջյանը հրաշալի գիտեր արևմտահայերենը և Մալյանը ստվերիպես հետևել է ամբողջ ֆիլմի ընթացքում Ալաջաջյանին, որպեսզի այս բոլոր արտահայտությունները կենցաղի մեջ կայացած բերեց մեջտեղ և Մալյանը ճշգրիտ գնահատեց այս ամբողջ աշխատանքը, եղբորպես էին իրար կողքի։
Հետովինցի աշխարը, այդ գավառական փոքր աշխարը, իր մեջ պոետական հսկայական զգացողություններ ունի, ապրումներ ունի, դա արհեստավորական փոքր քաղաքն է։ Անց շիքերտը, որ պետք է գավ գրել, այնպես էլ, որ կարծես սալոնի տվյալներ պետք է ուննար իր մեջ, դրա համար ես ենտեղ դրեցի կլավիսին։ Առասարակ այս հերոսուհին կարծես Ռենուարյան աշխարից էր։ Ինձ մշտապես սենարն է ներշնչել և ֆիլմի հերոսուհին, ով է լինելու այս կամայն դերակատարը։ Ես նրա դեմքը պետք է տեսնեի, նրան պետք է ճանաչեի, նա օգնում էր շատ։
մենք Ալբերտ Մկրտչյանի հետ լավ աշխատեցինք։ Իր երկու հանրացանոթ ֆիլմերը, Մեր մանկության տանգոն և Հին օրերի երգը, իրոք որ փոքր քաղաքի մշակույթն է։ Եվ Ալբերտ Մկրտչյանը հրաշալի է ներկայացրել այդ քաղաքը իր մարդկանցով, հարաբերություններով, դժվարություններով, հումորով։ Անշուշտ այստեղ կարևոր դերակատարում ունեցավ իր եղբայրը, Ֆրունզ Մկրտչյանը, Մհեր Մկրտչյանը, նաև Գալյա Նովենցը, շատ հյութեղ կերպարներ ստեղծեցին Գյումրվա իրականության։
Գիտեքի, ստերևույթին ֆիլմերը, որոնց մեջ ես երաշուն եմ արել, լավ կանացի կերպարներ են ունեցել, սրանք որոշիչ դեր են խաղացել։